Պարոն նախագահ, Նիկոլ Փաշինյանն առաջարկում է իր որդուն տալ եւ վերադարձնել մեր ռազմագերիներին։ Ուզում եմ ձեր դիրքորոշումը այս հարցի հետ կապված հայաստանի կոնգրեսն ինչպես է պատկերացնում մեր ռազմագերիների վերադարձը։ Ներողություն, դուք սկսեցիք մի գարշելի փաստից։ Երիտալու է սենտիմենտալ հնդկական կինոյի եւ տեսարանները ամոթ է դրա մասին խոսելը, ուղղակի ամոթ է մեր ժողովրդի համար։ Ռազմագերիների վերադարձը, ինչու՞ միայն դա, սահմանների հետ չճշգրտությունը, սա խնդիր է, որ պետք է լուծի Հայաստանի իշխանությունները Ռուսաստանի ու Ադրբեջանի հետ։ Հիմա ես ինչ էլ ասեմ, որը փաստ չունե, որ դա ինչ-որ ձևով կարող է լուծվել։ Դա պիտի Հայաստանում ստեղծվի մի նորմալ կառավարություն, որը կարողանա, ինչ ասեմ, արժանապատիվ կերպով համագործակցել իր պարտներների եւ հակառակորդների հետ, ուրիշ ոչինչ։